Համաշխարհային ջերմացման գլխավոր գործոն համարվող ջերմոցային գազեր արտադրող ամենախոշոր պետությունները Չինաստանն ու ԱՄՆ-ն համաձայնության են գալիս արտանետումների ծավալները կրճատելու և ավելի էներգիա խնայող շենքեր կառուցելու հարցում, հանգամանք, որը ուժեղ ուղերձ է աշխարհի բոլոր երկրներին այն մասին, որ երկրագնդի ջերմացումը իրոք շատ մեծ խնդիր է բոլորիս համար։ Չինաստանի ղեկավարների հետ համաձայնության գալուց հետո ԱՄՆ-ի պետքարտուար Ջոն Քերին Ինդոնեզիայում հայտարարեց, թե Վաշինգտոնը հույս ունի Չինաստանի հետ միասին դառնալ կլիմայական փոփոխության դեմ պայքարի լավ օրինակ։ Երկու այս պետությունները, հիշեցնում է Քերին, կրում են մթնոլորտ արտանետվող գազերի ամբողջ ծավալի 40%-ի պատասխանատվությունը, սակայն բոլոր երկրները պիտի իրենց բաժնի չափով կրեն պատասխանատվություն այս իրավիճակից մոլորակը դուրս բերելու համար, ասում է նա։ Գիտական փաստերը ստիպում են աշխարհին դիմել գործողությունների, հայտարարում է նա, ում խոսքերով խնդիրը ոչ թե հնարավորությունների սղության մեջ է, այլ քաղաքական վճռականության պակասի։ Հիշեցնենք, որ Եվրոպական միությունը կոչ է անում մինչև 2030 թվականը ածխածնի երկօքսիդի արտանետումները կրճատել 40%-ով։ Մենք համոզված ենք, ասում է Եվրոպական հանձնաժողովի նախագահ Հոսե Մանուել Բարուսոն, որ երկրագունդը կարող է դառնալ ավելի մաքուր, առանց արդյունաբերությանը վնասներ պատճառելու, սակայն չէ, որ արտանետումների ծավալները կրճատելու համար որոշ դեպքերում երկրները ստիպված են լինելու փակել այս կամ այն ձեռնարկությունը կամ կանգնեցնել արդյունաբերության որոշ ճյուղեր։ Այդ պատճառով, ասում են, Եվրոպական երկրների խորհրդարանների անդամներն ու շրջակա միջավայրի պաշտպան կազմակերպությունները հարկավոր է ածխածնի երկօքսիդը կրճատելու ջանքերը ուղղել նաև մաքուր էներգիա արտադրելու հարցի վրա։ ԱՄՆ-ի պետքարտուղար Քերրիի խոսքին վերադառնալով, ասենք, որ ածխաթթու գազերի արտանետումները կրճատելու շուրջ մինչև եկող տարի Փարիզում անցկացվել է գնացությունները, նրա այս հայտարարությունը կարելի է դրական մեծ քայլ համարել, քանի որ ԱՄՆ-ն երբեք մինչ այժմ չի ստորագրել արտանետումների ծավալները կրճատելու մասին 97 թվականին կնքված Կիոտոյի պայմանագիրը, իսկ Փարիզյան պայմանագիրը դառնալու է Կիոտոյի շարունակությունը։ Թե արդյոք Փարիզի վեհաժողովը կդառնա արժանի ժառանգ Կիոտոյի համաձայնությանը, մեծապես կախված կլինի ԱՄՆ-ի դիրքից։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։